Բարև սիրելի հետևորդներ, երևի դուք նկատում եք, որ այսօր իմ աչքերս ավելի շատ օրջած է, որովհետև երկեի մնել էմին օրը ես շատ-շատ լացում լալ։ Հիշսավ, ծենավ, ուժեղ լացում լալ։ Բայց ասին վեր տա էլալա ուրախությունից։ Վեր տա տխրությունից, ուրախությունից ես շատ լացում լալ։ Ասին դուք էլ գիտաք, ինչու եմ լացել։ Իմ բանաստեղծությունից ես վերցած արտասան ամ ստեղ։ Ինձ նահատ կապվալա Գայանե անունով մի կին ու ասալ վեր բանաստեղծությունս իրան շատ դուր եկալ եւ ասում է, եթե դուք դեմ չեք, իմ ամուսինս կարող է բանաստեղծության երա ձայն տինի։ Դե քանի որ вообще իմ կյանքից տարբեր ասպեկտներում նման առաջարկություններ իլալան եւ համարյա թա ոչնչով ավարտալ, ասալում դե հա, լավ կնի, ասամ էքյուց կմտածեմ այդ մասին։ Բայց դե վեր ես դի շփվալում տեսամ ինչքան հաճելի, ինչքան իրոք լավ անձնավորություն է Գայանեն, ասամ հա, լավ կինի, թող սարքեն։ Ու հաջորդ օրը վեր ինձ վրա ղարկալն վարիանտները, ես այնքան հուզվալում, այնքան շատ փիս հուզվալում, լացում լալ, այդ հալա մինակ ու այն վարիանտը վերը օրինակ ինձ դուր եկալ իմ սրտի լարերից կպալա, այդ նույն վարիանտը վերը վերից ղարկալում առաջին իմ աղբորս Արսենին, ինքը երաժիշտ է, ինքը լավ հասկանում ամեն ինչից։ Քույրիկներս ում ղարկալ լոխնել այդ վարիանտը ավելի շատ են հավանալ, ջահիլներն այնա մի ավելի մի քիչ դի փոփոխված ձև կա, այն են հավանալ։ Ու լոխել ինձ նատ հուզվալան լոխել, որոշներ էլ չեն ելալ, մուկտի ինքլի ընտանիքով շատ զգայուն ենք։ Մենք հաջորդ օրն էլ, այսինքն երկել, ես նկարներում ղարկալ, տեսահոլովակ էլ են սարքալ։ Դե վեր ես դացան վեր եսա պիտի ղարկին, իհարկե վալերիանկային բոլբոլ խմալ, պատրաստվալ, դխածին упражնение քերալ, որպեսզի ինֆարկտ չստանամ լի։ Վերջը այդ վեր հոլովակը ղարկալն, ես լայն առաջի վայրկյաններից ես սկսամ եշիլը, շատ փիս լացում լա, շատ ուժեղ։ Ամուսինս վխցած վաստալավ եկալ անջատալ, սկսալ ինձ հանգստացնել, ասում հորս ինձ հանգստացնում, թող լացին, ինչ են, թող լացին, մետ էլ նորմալ էմոցիա, հո մինակ ինձ լա ուրախ կչկչան, չպիտի տեսնակ, էդ էլ է էմոցիա, թող լացին, դա ինչ կա։ Թորերս վխցած պատծակերն տռալ, ասում նստե ինձ նդ եշի, ասում չէ, քեզ նդ եշում չում դու լացին են, ես ինձ ուզում, ասամ չէ լացում են։ Դե ինչ, մինտեղ եշում անգամ ես լացում եմ համել, դե ինքն է ես տեսնում էր, շատ հուզվալա։ Վերջը։ Սոր ես ուզում տեղադրեմ այդ տեսա, այդ հոլովակը, պրոստո զայում նախորոք ասիմ, դրա պատմությունը հունց ալալ ճիշտը էդ ալի։ Ասին վեր այդ կինը իլալա Գայանե Ուլուբաբյանը, ղարաբաղցի կինը, ես յուրա մասին вообще գիտեի չում լալ, եւ մենք յուրան ամուսնու նհդ, Վարդգես Ուլուբաբյանի նհդ, իրանք իմ կյանքից թանկագին մարդկանց ան մինն։ Ինձ այդ շատ մտծ բեն են ըրալ, իրանք իմ երազանքս իրականացրալ են։ Դուք գիտեմ կտա ինչ բեն ալի։ Վեր ես նույնիսկ էս վերջի տարիներին սկի, уже հիշիս հեչ մա վետ կարելի է երգ սարքած, այդ փորձերը դադարեցված են ալի։ Իմ բանաստեղծությունս վեր իլալա ինձ է, իլալա մին ղշենք բրիլյանտ, ակուրատնի ղշենք մաքրամաքուր, բայց տիրած ալի իրանք կարոպկումը տիրած դվիշ մինտի համարյա տեսնա ես լալ, բայց տարի մետ եթե մի տեղ տպագրալու մետ ալալի, իսկ մենք այդ բանաստեղծությունս տարալա ոնց է մուտան է տարա ղշենք, ղշենք թենգական արկաթավ ոսկուց կամ ինչից մուտան է տարալ, տիրած ղշենք դը վեր լուխ տեսնան, լուխ հիանան, նու, լսին, տեսնան։ Իրանք էլ ինձ նման, իհարկե ինձ նման չէ, բայց գոնե լավ էմոցիաներ ապրին։ Այնպես որ շնորհակալություն ձեզ Վարդգես եւ Գայանե, շնորհակալ եմ ձեզ, այդքան անշահախնդիր եք, այդքան բարի եք։ Մեր դարումը մի պատառ այդ բեները կարծես թա հետա քեցալ, մարդիկ կարծես թա վախում են, դաժե մարդին մի լավության հետ է դիմին, օրինակներ ալալ վեր, վեր ասում է, գլխին նստալ ալի, շատ օրինակներ իմ կյանքում դի պատահալ է։ Ես ինքս էլ ընդհանրապես ինչու մարդկանց նեղություն տալ։ Ես ինքս էլ ըտի գործեր անող եմ։ Ես 4 թե 5 տարի առաջ Instagram-ում ստեղծալում ստրանիցա սոս սոսեցիներ, ով էր Instagram ունի կարող կնի մտի կեշիկ, դեռ շատ հետաքրքիր էջ է, ես ում վարում տանում ժամանակին վեր սոսը, սոսա իլալ, մեր շինացիք լոխ համախմբված են լալ, լոխ ինձ ատե վիդեոներ, նկարներ, ամեն ինչին տա իլալ ամս համախմբող, իլալ չի, մենք էլ կա, էջը մինչև օրս էլ ինձ վրա ղարկում են, այդ ծնվածների մասին, մահացածների մասին, սոսահյուրը ինչ նկար, վիդեոն է, լոխ մտ սիրով ենա ես աշխատում դրա իրա տեղադրում, ուզում ասեմ, ես ինքս էլ սիրում եմ մարդկանց ուրախացնեմ, գոհացնեմ, մինակ լավ-լավ բեներ լի, լավ-լավ էմոցիաներ պատում։ պատճառ իմ։ Փիսը ես սիրում չեմ, փիս խաբար ասելը սիրում չեմ։ Կարող եք մտնեք, եշիկ դեռ շատ հետաքրքիր էջ ա։ Ես էլ դեպեներ անողում, բայց դե սվերալում իմ էս տարիքում սվերալում, էլ մոնտաժ անելը, էլ կպցնելը, էլ ոնց որ կրծամ, լի երաժշտությունը ճոկ իմ տնիմ, ոնց էլ կարող եմ անում, անշահախնդիր մեծ սիրով անում, բայց որ իմ հանդեպն այդ նույն պենը ցուցաբերում, ես դա այնքան շատ ուրիշ ձև եմ ընդունում, շատ եմ ազդվում տիպիներից, հուզվում, ասես դիլացնում, իրես օրչում։ Այնպես որ ուզենամ գիտակ, հեսա սրանից հետո տեղադրել անում տեսանյութը, խնդրում, եթե տարածել ելեք, ինում դուք, կոզիմ տարածվի, իհարկե, շատ կոզիմ, որ ինձ շատ դուր ա եկալ, եթե ուզում եք տարածեք, անպայման նշեցեք, էս հյուրն ա, էս հուվ ա ըրալ, էս ինչ մարդիկ են սրա իրա աշխատալ, որպեսզի դուզը էդ ալի, որպեսզի տրնա վեճ էն իմ բանաստեղծությանս նման էվե գյուղացած դի մոմենտ այլ ալի, դա հաճելի չի։ Ես հիշում եմ նախորդ վիդեոյում ես խոսքում լա տված էր պատմիմ Գորիսում, ոնց ես Գորիս ուսումնարան ընդունվա, բայց հետո ստի մտածամ, վեր, եթե ես այդ մասին պատմիմ, ապա դա տրնանա ոնց էր իմ կյանքիս մաչեն լաստի մին կուսոկ հանած դիտուս կալես լի, այն նախորդությունները անբավարար են ինալի, պետք է դրա հետ է որոշալում, վեր ես երկու վարիանտ, կամ ես սկզբից պատմիմ, վաշ ես թազա հետևորդներս գնում չեն, ես ով եմ, ես ինչ եմ, տղաց դի պատմիմ, կամ էլ ես պատմիմ, վեր ես 10-րդ դասարանս ավարտալում չէ, վեր ես առաջի տարին չում քեցա Գորիս, առաջի տարին ես պետք է քեցամ քննություն տալ Ստեփանակերտի մանկավարժական ինստիտուտում, ընդունվալ չում, այդ էլ ա մի շատ հետաքրքիր պատմություն, եւ լավ ա տռա վեր ընդունվալ չում, թե հատա ես տղատ պատմիմ, վեր տղ ընդունվալ չում, հետո քեցամ Գորիս, այնպես որ մեկնաբանություններում կգիրիկ, վեր վարիանտը ձեզ ավելի ցանկալի կնի, ել կանիք։ Ձեր մեկնաբանությունները լոխ կարդում, ուրախանում, խնդրում եմ, լի ստղաս եմ խնդրում, հատկապես տղամարդիկ, եթե ես ձեր ընկերությունը ընդունալ, ինձ ընդհանրապես պետք չի լի կիրիկ, եթե գործնական ինչ-որ առաջարկություն ունիք, կիրեցեք։ Ինձ ընդհանրապես պետք չի լի, դուք ինձ կիրիկ, դա այդ ճիշտ չի, դա հայավարի չի։ Դուք ինձ կիրում եք, լավիկն ես, սիրունիկն ես, էս ես, սեն ես, կուզեմ շփվեմ, դա պետք չի։ Նո, ինձ ստիպել մեկ վեր, ես վաշես ինչ մարդ ինչ օրն էսպես գցեմ ես են, դա ինձ վրա էլ ա դա ազդում։ Պրոստը անցանել մեկ վեր ես այդ քայլին դիմեմ։ Սորվա փայ էսա։ Հաջողություն ձեզ, լավ օր եմ ձեզ ցանկանում բոլորիդ։